Արթուր Մեսչյանը օգոստոսի 17-ից կդադարի լինել Երևանի գլխավոր ճարտարապետը։ Նա իր դիմումի համաձայն ազատվում է աշխատանքից։ Երևանի փոխքաղաքապետն արդեն ստորագրել է նրա ազատման վերաբերյալ համապատասխան որոշումը։ Մեսչյանի պաշտոնը լքելու լուրը հաստատվել էր դեռևս օգոստոսի 4-ին քաղաքապետ Հայկ Մարությանի կողմից։ Որն է պաշտոնը լքելու պատճառը, Մեսչյանը դեռևս չի մեկնաբանել։ Քաղաքապետն այդ հարցինի պատասխան հիշեցրել է, որ ի սկզբանե Մեսչյանը նասել էր, որ գալիս է մոտավորապես 2 տարի ժամկետով, ինչը մոտենում է իր ավարտին ու նա մնում է իր խոստմանը։ Երկիչ երկհան ճարտարապետ Արթուր Մեսչյանը Երևանի գլխավոր ճարտարապետ էր նշանակվել 2018 թվականի հոկտեմբերի 23-ին։ Մեսչյանը նույն պաշտոնում նախկինում աշխատել էր նաև 1996 թվականին 1 տարի տևողությամբ։ 1997-ին նա պաշտոնից հրաժարվելու դիմում էր ներկայացրել։